Այս փաստաթուղթը այս համաձայնագիրը հիմված է երկու փաստաթղթերի վրա, որոնք մենք չենք տեսել։ Չգիտեմ դուք տեսել եք թե չէ։ Իմ հարցը, առաջի հարցը հետևյալն է։ Սահմանադրական դատարանը սահմանադրությանը համապատասխանով է ճանաչել այս համաձայնագիրը։ Արդյոք այդ իմ նշած փաստաթղթերը սահմանադրական դատարան մտել են, սահմանադրական դատարանը դրանք տեսել է։ Առաջին հարցը։ Երկրորդը։ Այս իշխանությունը հայտարարում է, որ ԵՄ-ն ճանաչում է Հայաստանի ինքնիշխան տարածքը ի տարբերություն ՀԱՊԿ-ի։ Այսինքն ԵՄ-ն հայտարարությունների մակարդակով իհարկե։ Թվարկվում է այս իշխանությունը այն նախ 32, ապա 31 գյուղերը, որոնց կենսական տարածքները օկուպացված են Ադրբեջանի կողմից։ Նրանց մեծ մասը օկուպացվել են ԵՄ դիտորդական առաքելության արդեն այստեղ եղած ժամանակ։ Ինչև է դա կանխարգել, բեր ինչ է արվել։ Եվ դուք երաշխիք ունեք, որ վաղը նման մի պարագայի կրկնվելու պարագայում մենք նորից չենք ունենալու նույն իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Փաստաթուղթը ներկայացվել է սահմանադրական դատարան և կարծում եմ ծանոթ եք եզրակացություններին։ Ինչ վերաբերվում է ԵՄ առաքելության և ՀԱՊԿ-ին, ԵՄ առաքելության բնույթը այլ է, այստեղի պարտավորությունները այլ բնույթ ունեն, ՀԱՊԿ-ինը այլ բնույթ ունեն, կարծում եմ ծանոթ եք ինչի մասին է խոսքը։ Կրկին վերադառնամ այն հանգամանքին, որ ԵՄ առաքելության այս ժամանակահատվածում գործունեությունը կառավարության կողմից գնահատվում է դրական։ Այս կապակցությամբ մենք հայտարարել ենք, որ կարծում ենք, որ դա նպաստում է Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգության բարձրացմանը։ Շնորհակալ եմ։ Արձագանք եք համաձայն։ Դուք չպատասխանեցիք առաջի հարցին, հիմք հանդիսացած երկու փաստաթղթերը սահմանադրական դատարանը տեսել է թե չէ։ Երկրորդը, դուք ասում եք, որ անվտանգությունը բարելավել է, բարձրացել է, արդյոք այս կառավարությունը համարում է, որ այդ 32-31 գյուղերի մեծ մասի օկուպացումը եղել է Եվրոմիության դիտորդների առկայությամբ և դա բարելավել է մեր անվտանգությունը։ Եվ վերջինը, պարոն Սաֆարյան, ես խնդրում եմ, դուք իբրև կառավարության ներկայացուցիչ այստեղ նկատի ունեցեք, որ այս արձանագրությունը դուք եք ազգային ժողովում զեկուցել և նաև ինչ-որ առումով անձնապես պատասխանատու եք հետագա իմ թվարկված վտանգների պարագայում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ինչպես նշեցի, հիմք հանդիսացող փաստաթուղթը ուղարկվել է սահմանադրական դատարան։ Պատասխանատվությունը ես հասկանում եմ, որ ես եմ ներկայացրել բնականաբար կառավարության ներկայացուցիչ որպես։ Ինչ վերաբերվում է սահմանների հետ կապված հարցին, կրկին նշեմ, որ բնույթը ԵՄ առաքելության այլ է, այդ առաքելության շրջանակներում իրենք կատարում են իրենց գործողությունները։ Շնորհակալություն, քանի որ փաստական սխալ հնչեցիք, պարոն Վարդան, ես հարկավարեմ ձեզ ճշտում մտցնել, ոչ թե սկզբից 32, հետո 31, այլ 31 ոչ անկլավային, պլյուս 1 անկլավային արձվաշեն, այսինքն 32, եթե ընդհանուր, եթե ոչ ընդհանուր, ոչ անկլավնայինները 31-ն են, և երկրորդը, այնտեղ նյուանս կա, 31 ոչ անկլավային, ինչ վերաբերում է Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացմանը, պետք է հիշեցնեմ, որ դրանց մի մասը օկուպացվել է 90-ականներին, վերջին, եւ մի բան էլ հիշեցնեմ, որ Եվրամիության դիտորդական առաքելության մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2022 թվականի հոկտեմբերին, եւ ուզում եմ հիշեցնել, որ դրան նախորդել էր 2022 թվականի սեպտեմբերյան հարձակումը Ադրբեջանի, որով օկուպացվեցին Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մաս, որը մասնավորապես, եթե կոնտեքստի մեջ գնանք, էլի Եվրամիության ներկայացուցիչները որակել են որպես ներխուժում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, ցավոք
հապկ, հապկը դա չի որակել այդպես, բայց դա մեծ բանավեճ է, այսինքն որ հստակեցնենք Եվրամիության դիտորդական առաքելությունը, դրա Հայաստան գալու մասին որոշումը կայացվել է 2022 թվականի հոկտեմբերին, հայտնի սեպտեմբերյան հարձակումից հետո, ոչ թե